Ընկերության ֆինանսատնտեսական գործունեությունը, կառավարման արդյունավետությունը եւ աշխատակիցների, աշխատավարձերի ներկայիս վիճակը, ընկերության վերագործարկման ուղղությամբ իրականացված միջոցառումներն ու զարգացման ծրագրերը, հանձնաժողով իր առջև դրված խնդիրներն իրականացնելիս, հարցումներով դիմելով պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններին եւ նաեւ գործարան ՊԱԿ բաժնետիրական ընկերությանը, որոնք ողջամիտ ժամկետում տրամադրում են անհրաժեշտ տեղեկություն։ Հանձնաժողովի որոշմամբ հրավիրվում է պաշտոնատար անձանց, հանրային ծառայողների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, այսինքն նաև գործարանի աշխատակիցների, հանձնաժողովում քննարկվող հարցերի վերաբերյալ համապատասխան պարզաբանումներ եւ տեղեկատվություն ստանալու նպատակով։ Իր աշխատանքներում ներգրավվում է համապատասխան մասնագետների եւ փորձագետների։ Նաև գործարան ՊԱԿ բաժնետիրական ընկերության մասնավորեցման, ստանդարտ վարկային պարտավորությունների եւ անհրաժեշտ ծավալի տնտեսական գործունեություն չիրականացնելու պատճառների գնահատականի վերաբերյալ իր գրավոր եզրակացությունը ներկայացնում է համապատասխան իրավասու մարմիններին։ Հանձնաժողովի անդամներ, ինչպես նաև հանձնաժողովի աշխատանքներում ներգրաված մասնագետներն ու փորձագետները, հանձնաժողովի որոշմամբ կարող են այցելել նաև գործարան ՊԱԿ բաժնետիրական ընկերություն համապատասխան ուսումնասիրություններ կատարելու նպատակով։ Հանձնաժողովը կազմված է 7 անդամի, ազգային ժողովի հանրապետական խմբակցություն ունի հանձնաժողովի 2 անդամ, մնացած խմբակցությունները ներկայացիչ ներկայացնելու իրավունք 1-ական։ Հանձնաժողովն իր կազմի ձայների պարզ մեծամասնությամբ ընտրում է նախագահ, այսինքն հանձնաժողովի անդամների մեծամասնությունը լինելու են ընդդիմության ներկայացուցիչներ։ Հանձնաժողովը կազմված է 7 անդամի, ազգային ժողովի հանրապետական խմբակցություն 2 անդամ եւ 1-ական մյուս խմբակցություններից։ Խմբակցությունների հանձնաժողովի կազմում իրենց անդամներին ներկայացնում են ցույն որոշումն ուժի մեջ մտնելու օրվանից հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Հանձնաժողովի առաջին նիստը գումարվում է այդ ժամկետը լրանալու օրվան հաջորդող առաջին 2 շաբթի օրը ժամը 11:00-ին։ ազգային ժողովի աշխատակազմը ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համար ստանդարտված կարգով ապահովում է հանձնաժողովի գործունեության համար անհրաժեշտ պայմաններ։ Հանձնաժողովի գրավոր եզրակացությունը ազգային ժողովի նիստում ներկայացնում է մինչև 2013 թվականի դեկտեմբերի 5-ը։ եզրակացության վերաբերյալ դիտողություններ եւ առաջարկություններ ունեցող հանձնաժողովի անդամները կարող են ներկայացնել հատուկ կարծիք, որը կցվում է հանձնաժողովի եզրակացությանը։ Նույն որոշումը ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող 10-րդ օրը։ Մեզ առաջարկում են ստեղծ Ռոսնեֆտի միջոցով ստեղծել նոր նայրիտ։ Բայց մեն ինչին է պետք նոր նայրիտը, եթե մենք ունենք ներկայումս նայրիտ։ Նոր նայրիտի ստեղծումով եւ այդ նոր նայրիտի արտադրած հումքը, որը պետք է արտադրվի նոր նայրիտը, նայրիտով, մենք չենք կարծում, որ սա այս պահին մեզ անհրաժեշտ է։ Բացի այդ նոր նայրիտի հումքը արտադրում են ավելի քան 50 ընկերություն, իսկ մեր ներկայիս նայրիտի հումքը ընդամենը մի քանի ընկերություններ են արտադրում։ Եվ աշխարհում ավելի մեծ պահանջարկ ունի ներկայիս նայրիտի արտադրանքը, քան ստե նոր նայրիտի։ Բացի այդ, կա մեկ այլ խնդիր. նոր նայրիտի ստեղծումով, նոր նայրիտը գործելու են նոր տեխնոլոգիաներով։ Նայրիտ գործարանը ներկայումս իրենց տված պարզաբանումով ունի 2437 աշխատակից, որոնք հնարավոր է չտիրապետեն այդ տեխնոլոգիային նոր նայրատի, ում կմահաճույքին են թողում այդ մարդկանց։ Շատ մեծ հնարավորություն կա, որ այդ մարդիկ կորցնեն իրենց աշխատատեղերը, մենք դեմ ենք դրան, մենք չենք ընդունում այդ պարզաբանումները։ Բացի այդ, բացի այդ խնդիրը, որ ներկայացնում են, մենք նաև կա մեկ այլ հարց, որ մենք վստահում ենք արդյոք այս կառավարությանը, վստահում ենք արդյոք Տիգրան Սարգսյանին, մենք չենք վստահում։ Մենք չենք վստահում, քանի որ Հայաստանի Հանրապետության ներկայիս սոցիալ-տնտեսական այս ծայրահեղ իրավիճակի գլխավոր մեղավորը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, կառավարություն, որի կառավարման օրոք Հայաստանը կանգնել է բազմաթիվ սոցիալ-տնտեսական լուրջ մարտահրավերների համար առաջ։ Եվ այս ամենից ելնելով, այս ամենը, այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով, մեզ վստահություն չներշնչող այս կառավարության խոսքին մենք չենք հավատում։ Հնարավոր է, շատ հնարավոր է, որ սուտ է, որ
հունվարի 1-ից էլ ինձ գործից ազատել են, բայց ես էլի նայրից 52 տարի աշխատեմ նայրիցների հետ, թոշակը ես սովետի դեռ խորհրդային տարիներին եմ ասել թոշակի 50 տարեկանից, բայց աշխատում եմ։ Հիմնավորը ի՞նչ էր ձեզ աշխատել։ Հիմնավորը իբր արտադրանք չենք տալի, չգիտես, բայց տարիքը 75-ից ովքեր լրացել էր 75-ը ազատեցին գործից։ Առաջի հավաքը, երբ որ աշխատավարձ չէին տալի, նայրի դը կանգնացրեցին առանց պատճառի, նորմալի աշխատում էինք, հատկապես մեր արտադրությունն էր, որ ես աշխատել եմ, անջատեցին, մենք եղանք նախագահի նստավայրում, ընդեն նախագան անձամբ Սերժը խոստացավ, որ նայրի դը պետք է անպայման աշխատի, ու արդեն 4 տարի է, թեպետ հիմա էլ ասեմ պետք է աշխատի, բայց 4 տարի լրացել է, որ չի աշխատի։ Ձեր պարտքերը ամբողջովին մալեցին։ Ոչ։ Պարտի երևոնակ ես բավականին մեծ գումար ունեմ։ Այդ որ դուք ազատվեցիք արդեն, ձեզ շտվեցին հետ հաշվարկ։ Չէ, նաք չեն կարող, հաշվարկնարել են, բայց աշխատավարձը չեն, մի անգամից չեն փակը։ Ինչ որ խոստացել են ամեն աշխատավարձ տալու, 2 աշխատավարձ տամ, որ կամաց-կամաց փակվեք, բայց դե երբ կտան, երբ չգիտեմ։ Մահացածները աշխատավարձը չեն տալիս, 2 տարի առաջ մահացել են, հիմա ինչ դիտան, աշխատողին որտիս տան։ 2 տարի անցել է, մահացել են մարդիկ։ Ու ոչ մեկին ոչ մի կոպեկ չեն տվել։ Ստանիքի անդամները։ Սարգսյանի ախպերը 42 միլիոն ստացավ իր աշխատավարձը։ Ազատվեց ու իր աշխատավարձը լրիվ կոպեկ արդեն 42 միլիոն։ Սարգսյանի ախպերը։ Այո, ԶԱՄ դիրեկտոր էր, բայց գործարանը դեռ չի գիտի։ Պարոն վարչապետի։ Մենք իրան չենք էլ ճանաչում։ Քանի տարի եք աշխատել ու աշխատել։ Ծնված օրից, 67 տվից։ Պատկերացնելու բան չկա, որտեղ ստա խոսես սաղ, ինչ պատկերացնեն։ Բազմիցս 4 տարի խոսում են այդ մասին, խոսում են նույն բանն է։ Հիմա էլ Նաիրիտը կարող է աշխատել։ Նաիրիտը աշխատասիլու համար, որ աշխատացում ենք մենք, բնական գազնա, որ մտնում է Հայաստան, մեկ էլ թթվացին, որ նորից արտադրումը գործանա։ Իսկ հիմա պետք է բուտադիեն բերեն, իսկ բուտադիենը ոնց որ սովետը քանդվել է խորհրդային տարիները, բուտադիեն չի մտնում, բուտադիենով չեն կարող բերել, շատ վտանգավոր է։ Մեքենաներով բերում բուտադիեն, եթե բուտադիեն բերեին, գուցե դրանով բաց չեն կարող բուտադիեն բերել։ Իսկ բնական գազը թթվածին մենք ունենք, դրանով աշխատում ենք, նորմալնի աշխատավարձը ժամանակին տալիս են։ Վերեցին անջատեցին պարտերի տակ գցեցին։ Իմ պարտքը 1,600,000։ Հիմա այդ կամ ունեմ գործանում պարտք։ Ձեր պարտքը ինչքան է գազ։ Ինչքան են պարտք։ Մոտարապես ցել այդ կամ։ Գիրեւի գործարանը ես աշխատել եմ։ 7-րդ կարգի թոշակառու եմ։ Ոչ թե ես, մնացել ենք ընդամենը 60 հոգի։ Խնդրեմ եմ, թե ռոջիկը թոշակի հետ ինչ կապ ունի, կամ թոշակը ռոջիկի հետ ինչ կապ ունի։ Աշխարհում թե բան չկա, որ թոշակ չտան։ Ես խնդրեմ եմ, մենակ այդ բանը իմանան, նոր բանը ներես։ Դուք էլ եք նայել դու մասը։ Աշխատել եմ ժամանակին։ Հիմա 2-րդ կարգի հաշվանդամ եմ, ընդդեմ է թոշակը մստան։ Ես ուզում եմ ասեմ, որ թոշակը ռոջիկի հետ ինչ կապ ունի։ Ասում են ռոջիկի հետ կտանք, ռոջիկն էլ տալիս են, ինչ, տարին 3 անգամ կամ 2 անգամ։ Ես խնդրում եմ, ոչ թե այլ մարդկանց, խնդրում եմ մեր ջոջերին, որ հաշվի առնեն թոշակառուներին, գիրոյի գործարանը, ուրիշ ոչ մի բան։